Այս մարդը ռակ ունի, հիվանդությամբ ռակով դարաբում է, այս երկու երեխեքը հիվանդ են, այս գինը հիվանդ է, իրեն գիննա երկու երեխեքն են, եկան դիմեցինք իրենց, եկան ոչ մի բան, ասին մենք խոսք ենք տալիս, որ այդ հարցերը գլուծենք, բայց ոչ մի հարց չլուծեցին, այս մարդիկ թեղ են ուզում, որ բուժվին, բայց այդ թեղերը չկա, ես զարմանում եմ, որ Հայաստանում Մագի Քրասենյակը ֆինանս չունի, բյուջե չունի, բայց կարում է տանի փախստականներուն այլ գեղարդ, գառնի, եսիմինչ, հագուստներ առնեն, ուտելիքներ առնեն, իսկ թեղի համար բան չունի, ինչա որ ես գիտեմ, այդի, որ թեղերը թանկա դրա համար։ Իսկ ինչքան ժամանակ է դիմել եք Մագին։ Վեց ամիս է, վեց ամիս է իրենց դիմել են, վեց ամիս։ Մեզ այդ աղջիկան խոսք էի տվել, որ եթե այդ հարցը չլուծվի, հիմա 50 հոգի քալիս է, հիմի ներկայումս, զանգել եք 50 հոգի քալիս են աստեղ։ Ոստիկանները փոխանակ մեզ պաշտպանեն, այս տղուն հիմա նկարներն ացույց կտամ, ինձ ցեւի, վայրենի ցեւի, վեգանոն ու փերին եսի մինչ արեցին, ու բան են անում, սպառնում են, ասում են, եթե չելեք աստեղը, եթե փակում եք, ասեց կանենք, ասեց, հնա, մենի մեջ բանա, ես ասի YouTube կկցեմ, բայց իրենց իրավունքը այն է, որ թեղերն են ուզում, չկա, ես հիվանդ երկու երեխեքի հիվանդ, ինքը հիվանդ։ Չէ, ես հապախստական եմ, այսօր բադուրությամբ, եթե ես իրենց կողքին չկայնիմ, վաղը միսօրը եթե ինձ անեն, իրենց իմ կողքը չեն կայնիր, մենք պիտի միավորվինք, որ կարենանք մեր իրավունքը պաշտպանենք, ոչ թե քանք աստեղ մեկը հատ-հատ ջարդեն, իրեն խոսքը տան, հա քնա, հետո ինձ խոսքը տան, հա քնա, ու ոչ մի բան չկա, ոչ մի արդյունք չկա։ Ինչ եք պատրաստվում անել։ Պատրաստվում եք, որ հիմա քան ավելի շատ ճանապարհները փակենք, ոստիկանները խոսք են տվել, որ բռնի ուժով մեզի կհանեն աստեից, հարց է տալիս պարոն ոստիկանը, ով էր այդ ոստիկանը, ուր է, չգիտեմ որտեղ է, ասում է դու ով ես, ինչ է, ազգությամբ ինչ ես, ասում եմ արաբ եմ, բայց ես հայ եմ, ասում է խաբում ես, եթե դենում եմ, որ ես մեր հայ ոստիկանները ես ցեւի բռնի ուժով և ես ցեւի վայրենի ցեւի անում են, ես ինքս կոչեմ հայ, որ իրենց ասեն, տեսեք հայերը ոնց են, հա, ատենց է, մեր հայ անունը փճացնեն, ատենց է օրենքը, գոնե թող իրենց ոստիկանները թող ցույց տա, որ դες մենք ձեր կողքը կանած ենք, ոչ թե կամփան, ես իրենց այդ ոստիկանին հարց եմ տալիս, ասում եմ պարոն Փաշինյանը, եթե կարա ամբողջ Հայաստանը փակե իրենց իրավունքի համար, մենք այս փոքր տեղը մեր իրավունքի համար չենք կարա փակենք, եթե Մագի Քրասենյակը աստեղը գործը անում փախստականներու համար, աշխատում է մեր համար, այսինքն, ապա ինչի է աշխատում, եթե հարցերը չի լուծվում, եթե հարց չկա լուծելու, ինչի է աշխատում, Մագա թող աշխատի, դա չկարծա որ ինքը եկել է Հայաստան, Մագի Քրասենյակ դրել է, որ տեսեք մենք օգնում ենք փախստական, ինչով են օգնում փախստականներին, մի հատ ինձ ցույց տվեք, ինչով են օգնում, մենք սրանից առաջ եկել ենք, նորից աստեղ փակել ենք, եկել էին լրակլորները, բանալիներ, այդ հարցերը որ պիտի փանանենք, լուծվավ, հիմա էլ արդեն ուրիշ ծեվի են արել, հանրապետականներու ժամանակ ոչ մի ոստիկան մեզի չի մոտիկացավ, մեզի այդ ծեվի, վատ ծեվի չի վերաբերվ, այդ ցեկա Փաշինյանը արդեն ոստիկանները սկսավ մեզի վատ ծեվի վերաբերվի, այդ ո՞նց հասկանանք, հանրապետականները ավելի լավ մարդիկ էին, քան թե հիմա սպանը, ես չեմ տեսնում, որ հիմա փոփոխություն կա աստեղ, փոփոխություն կա, թոշակ պիտի ավելնա, ես պիտի դլնի, ես պիտի դլնի, իսկ մարդկային ծեմի, չի վերացել, Սերժ Սարգսյանի, Քոչարյանի ժամանակը ոստիկանները ավելի շատ էին պաշտպանում ժողովրդին, հիմա եկել են ես ոստիկանները, հիմա նկարը ցույց տամ, էսի կցելու եմ YouTube, դենար ինձ ծեմի բռնին ու Պեգին Պերինեսյանը, ես ուզում եմ որ անցյալ իշխանությունը Քոչերյանը թողքա, երթում ենք Վալերի Հոսեփյանի նախարարության, ներքին գործերի նախարարության երթանք անդերնստինք, ակցիա ենք անելու, մինչև Վալերի Հոսեփյանը կա ու լսեմ էսի, թե ոստիկանները ու էս նկարներն ա ցույց եմ տալու, որ մեսի ինչ են անում։